Հիմվեք ուլան աշկել որզաթաղանդի դեգեներածիվ դեստրուկցիվ աղթահարումն է, որը չի ընդգրկում եղջերաթաղանդը, ի տարբերությունք տերի վիոնի։ Հիվանդությունը հիմնականում աղտորոշվում է 50-60 տարեկան մարդկանց մոտ, այն կարող է հայտնաբերվել նաև ավելի երիտասարդ տարիքում, հատկապես եթե մարդն ապրում է տաք արևոտ կլիմայական պայմաններում կամ աշխատում է վտանգավոր արդյունաբերությունում։ Տեղակայվում է հաճախ շաղկապենու վրա քթային կողմից, իրենից ներկայացնում է դեղնավուն, փափուկ և շարժունակ գոյացություն, թեև պինգվեկուլան ինքնին սովորաբար անվնաս է, բայց երբեմն առաջացնում է աչքի կարմրություն կամ գրգռում։ Կարող է առաջացնել կարմրություն, շաղկապենու գրգռվածություն, լուսավախություն, արցունքահոսություն, աչքում օտար մարմնի առկայության զգացողություն։ Նույն աչքում կարող են առաջանալ մեկից ավելի պինգվեկուլաներ։ Պինգվեկուլան կարող է ախտորոշվել աչքի համապարփակ հետազոտությունների արդյունքում, աչքի առաջային հատվածի բիոմիկրոսկոպիայի ժամանակ։ Բուժումը ներառում է արհեստական արցունքի գելերի կամ քսուկների օգտագործում, որը հաճախ նվազեցնում է առկա աղտանիշները, այսինքն կարմրությունը և գրգռվածությունը։ Ավելի ծանր դեպքերում կիրառվում են տեղային ստերոիդային կաթիլներ, երբեմն նաև ցուցված է միկրովիրաբուժական միջամտություն, պինգվեկուլայի հեռացում։ Պինգվեկուլայի կանխարգելման լավագույն մեթոդը աչքերը պաշտպանելն է ուտահամանշակագույն ճառագայթումից, դրսում կրելով համապատասխան արևային ակնոցներ։